Ձեզ։ Ոնց եք։ Ես Ստանիսլավ Բախշյանն եմ, 1992 թվականից աշխատում եմ Սայաթ-Նովայանվան երաժշտական դպրոցում, հարվածային գործիքների դասարանում։ Կապել եմ երեխաների հետ, ամեն մեկի մեջ տեսում եմ իմ շարունակությունը։ Փորձում ենք, որ սերը դեպի կլասիկ երաժշտություն, դեպի գործիքներ իրենց մոտ աստիճանաբար զարգանա, նաև իրենց կրթության, դասերակության, իրենց կյանքի առումով այդ շատ անհրաժեշտ բան է։ Վերջին տարիներին Երևանի երաժշտական դպրոցներին քաղաքապետարանի կողմից ուղղակի նվեր եղավ, մեծ նվեր գործիքների առումով, ստացանք մարիմբաներ, ստացանք սիլոֆոններ, երեխեք ավելի հետաքրքրվեցին, ավելի սկսեցին կապվել այդ գործիքների հետ։ Մեծի переход եք ճանաչել, հա, ի պատահական։ Այս դպրոցի ավարտած աշակերտները հայտնի են եղել և մեր քաղաքում Երևանում և արտասահմանում։ Շատ կապված եմ իմ բոլոր աշակերտների հետ, ովքեր որ 10 տարի, 20 տարի, 40 տարի առաջ ավարտել են, գալիս են, միշտ շփվում ենք իրար հետ, եթե ինչ-որ բանի ուզում ես հասնես, պետք է սեր դնես դրա մեջ։ Երեխաների նկատմամբ, գործի նկատմամբ, սերը ամենակարևոր տեղում է։ Պարտավորված եմ ինձ զգում իմ քաղաքում։